Մի տարեկան 2 ամսեկանա 3-րդ անգամ բարկում է հիվանդանոց։ Թույլ է լինում էլի։ Այս վարակները ահավոր են։ Վիճակ չկա։ Ընտանիքում բոլորը հիվանդ են, հիմա 2-ին են բերել, 2-ն էլ թոքաբորբել։ Ես իմ փորձից եմ ասում, միևնույնն է չի օգնում։ Ինչքան է ուշադիր ես ելնում, այնքան ավելի շատ հաճախ են հիվանդանում։ Լիանա Միրզոյանի 2 բալիկներն էլ թոքաբորբով հիվանդ են, Կապանի բժշկական կենտրոն են հոսպիտալացվել ցնցումներով ու բարձր ջերմությամբ։ 8-րդ օրն է ստացիոնար բուժում են ստանում, դրական տեղաշարժեր կան։ Բուժհաստատության մանկական բաժանմունքում դատարկ մահճակալ այս օրերին քիչ կհանդիպես։ Ամեն պահ գնացող եկող կա։ Սուր շնչառական վարակներն են գլուխ բարձրացրել։ Բժշկուհու խոսքով ձմռանն արձանագրված բարձր ցուցանիշներից հետո այս պահին ընդամենը 17 հիվանդ ունեն։ Մարտի ակտիվությունը սպասելի էր։ Այս սեզոնի հոսպիտալացման ցուցանիշները համեմատելի են նախորդ տարվա թվերի հետ, ավելանալու միտումով։ Հիմնականում վիճակը կառավարելի է, արտառոց բան չկա։ Դիմում են հիմնականում վաղ հասակի երեխաները, ստացիոնարացնում են իրենք, մինչև 5 տարեկան երեխաները, քանի որ շրջանառության մեջ այս պահին RSV վարակ, ռեսպիրատոր սինցիցիալ վարակ, մետապնևմովարակ, ադենովիրուս վարակներն են, որոնց համար թիրախումբ կրծքի հասակը, նորածնային տարիքը, այդ պատճառով հիմնականում հենց ընդունում ենք այդ տարիքային խմբին բրոնխիոլիտներով, թոքաբորբերով, հաճախակի օտիտներով, երբեմն արտահայտված շնչական անբավարարությամբ։ Բաժանմունքի ղեկավարը նշում է, անհանգստանալու կարիք չկա, պարզապես պետք է հետևել ընթացքին բարդություններից խուսափելու համար։ Թիրախում կրկին 0-ից 18 տարեկաններն են, վարակն առավել ակտիվ է 0-ից 4 տարեկանների շրջանում։ Միշտ կանխարգելելը ավելի ճիշտ է, քան բարդացած հասնել ստացիոնար, այդ աշխատանքը ավելի շատ ծնողի տեղամասային մանկաբույժինն է, ժամանակին դիմել մանկաբույժին, հիվանդանալուց իզոլացվել, չշփվել նոր հիվանդների հետ, ու կանխարգելիչ բոլոր քայլերը, որով մանկաբույժը հսկում է անպայման կառավարել, մեզ մոտ հիմնականում հասնում են արդեն ստացիոնար ուղարկվում են տեղամասի ուղղագրմամբ հիմնականում։ Այն դեպքերում, երբ որ ինչ-որ բան բաց է մնում կամ ուժելի չի լինում։ Չնայած նրան, որ հանրապետությունում շրջանառվում են սուր շնչառական վարակներ, այդուհանդերձ համաձայն վիճակագրական տվյալների գտնվում ենք հիվանդության ցածր ակտիվության փուլում։ Այս պահին գրիպի վիրուսի շրջանառություն չկա, փոխարենը գլուխ են բարձրացրել ռինովիրուսի, պարագրիպի եւ մետապնևմովիրուսի հարուցիչները։ Դեպքերի թիվը 0-ից 18 տարեկանների շրջանում կազմում է 82.5%։ Եթե խոսենք հոսպիտալացումների սուր շնչառական վարակներով, ապա կարող եմ ասել, որ նախորդ շաբաթվա համեմատ գրեթե նույն մակարդակի վրա են գտնվում, հոսպիտալացումներով ցուցանիշները, իսկ նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի համեմատ ցածր ենք մոտ 1.5 անգամ։ Վերլուծությունն ըստ մարզերի ցույց է տալիս, որ առավել բարձր է դիմելիությունը սուր շնչառական վարակներով Արագածոտնի մարզում, Արարատի մարզում, Գեղարքունիքի մարզում։ Ցուրտ եղանակին օդափոխություն շատ հաճախ չի իրականացվում, ինչի հետևանքով վիրուսների բազմացումը ավելի երկար է տևում։ Անձից անձ փոխանցումն էլ առավել արագ։ Հենց սա է վարակի տարածման հիմնական պատճառը, պնդում է հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի համաճարակաբանը։ Շնչառական վարակները շատ բազմազան են։ Եվ ես խոսում եմ մեզ հայտնի լաբորատոր հետազոտության ենթարկվող վիրուսների մասին, որոնք անընդհատ շրջանառվում են եւ կախված ուրեմն եղանակային պայմաններից, եղանակի նվազումով կապված կամ բնականon շրջանառությունը շնչառական վարակների կարող են գերակշռել այս կամ այն վիրուսները, ինչպես նաև գրիպի վիրուսները, որոնք հիմնականում բնորոշ են իհարկե սեզոնին շրջանառությունը։ Դրա համար այդ պատճառով սեզոնի ժամանակ առավել հաճախ կարող են հայտնաբերվել։ Սուր շնչառական վարակները աշխարհում ամենատարածված վիրուսային հիվանդություններն են, որոնք ախտահարում են շնչուղիները, առաջացնելով հազ, հարբուխ, ջերմություն եւ հնարավոր բարդություններ։ Դրանք առավել վտանգավոր են երեխաների եւ տարեցների համար։ Խուսափելու համար կարեւոր են անձնական հիգիենան, սեզոնային պատվաստումը եւ հիվանդության նշանների դեպքում ինքնամեկուսացումը։ Նարեխ Խաչատրյան, Տիգրան Թումանյան, Սյունիք լուրեր։